Կարբիի երաժշտական դպրոցը չի գործում։ Դպրոցահասակները միայն կիրակնօրյա դպրոցում են երաժշտությանն առնչվում, գործիքների տիրապետում։ Հասմիկը Կարբիից է, նրա անհաս թվացող երազանքն իրականացել է միայն կիրակնօրյա դպրոցում։ Կիրակնօրյա դպրոցներ կան նաև Ուշիում, Օհանավանում, Սաղմոսավանում։ Ոչ միայն երաժշտության, այլև թատերական, նկարչական, պարի եւ այլ խմբակներ ունեն։ Սովորածը տարեվերջյան հաշվետու միջոցառումներին ցուցադրում են։ Բեմադրություններ, համերգներ, որոնց միջոցով գովազդում են կիրակնօրյայի առավելությունները։ Շատերն ավելի քան 5 տարի են հաճախում կիրակնօրյա դպրոց։ Դրանք լցնում են գյուղի երեխաների կյանքը եւ մշակութային ֆոն ստեղծում։ Հանրակրթական դպրոցների ուսումնական ծրագրի շնորհիվ երեխաները ստանում են նաև հայ եկեղեցու պատմության մասին գիտելիք, բայց Աստվածաշնչի ուսուցման ժամեր միայն կիրակնօրյաներում կան։ Երեխաներն արդեն մտերմացել են Հովանավանքի հոգևոր հովիվ Տեր Եփրեմ Քահանա Զարգարյանի հետ։ Սիրով ու հասկանալով են մասնակցում պատարագների, շարականների երգում։ Ամեն օր մի բան ենք սովորում եւ ամեն օր մի նորության հետ ենք մենք ծանոթանում։ Ամենավերջին դասին մենք երաժշտության մասին ենք խոսել, հոգեվոր երաժշտության մասին, թե եւ ընդհանրապես մարդ ինչ պետք է լսի։ Շատ աղոթքներ սովորեցինք կիրակնօրյա դպրոցի շնորհիվ։ Շուրջ 10 տարի է Արագածոտնի թեմը համագործակցում է Ազգային առաջնորդության ինստիտուտ հասարակական կազմակերպության հետ։ Կազմակերպությունը, որ գործում է Արարատյան հայրապետական թեմի հովանու ներքո, ուսանողների համար տարբեր դասընթացներ է կազմակերպում։ Նրանք էլ հետագայում դասավանդում են գյուղի կիրակնօրյա դպրոցներում։ Մենք ավելի հետապնդում ենք նպատակ երեխաներին առաջնորդել եկեղեցի եւ իրենց մոտ ձևավորենք բարի սովորություններ, ինչպիսիք են պատարագի մասնակցություն, Աստվածաշնչի ընթերցանություն, աղոթք եւ այդ ամենը եւ այն գիտելիքը, որ իրենք ձեռք են բերում հենց կիրակնօրյա դասերին, դարձնեն կենթանի իրենց ապրելակերպի մի մասնիկը։ Բավականին ողջավորված են եւ նույնիսկ ավարտական դասարանները նորից կամավոր գալիս են, մասնակցում են։ Այսօր Արագածոտնի թեմում գործում է շուրջ 10 կիրակնօրյա դպրոց, ուր հաճախում է 500 երեխա։ Տեր Հայրն ուրախությամբ է փաստում, որ երեխաներից շատերն անգամ կիրակնօրյա դպրոց հաճախելու ընթացքում որոշել են շապիկ հագնել ու սպասավորել եկեղեցում։